Ինչ իշխանությամբ ես դու այդ անում։ Մարկոսի ավետարանում 11-րդ գլխում մենք ընթերցում ենք, թե ինչպես է Հիսուս Քրիստոս հրեաներին փոխանցում այն բարոյական կերպարի նկարագրությունը, որին բոլոր մարդիկ պիտի ձգտեն, բարի գործեն, բարոյական լինեն, սիրեն։ Եվ ահա, երբ Հիսուս Քրիստոս քարոզում է մարդկանց, ցույց է տալիս նրանց ճանապարհը, որով նրանք կարող են հասնել կատարելագործության, գալիս են փարիսեցիները եւ Հիսուս Քրիստոսին հարց են տալիս, թե ինչ իշխանությամբ ես դու դա ասում։ Այլ խոսքերով, ով ես դու, որպեսզի դու մեզ թելադրես, թե մենք ինչ պիտի անենք կամ ինչ չպիտի անենք։ Հիսուս Քրիստոս նրանց հարց է տալիս, ասում է. «Պատասխանեք այս հարցիս, և ես էլ ձեզ կպատասխանեմ, թե ինչ իշխանությամբ եմ անում. Հովանես Մկրտիչը երկնքից էր, թե մարդկանցից»։ Այլ խոսքերով, Հովանեսը, որ քարոզում էր ապաշխարություն, Աստծուց էր քարոզում, թե ինքն իրենից, թե մարդկային ցանկություններն էր փոխանցում ձեզ։ Փարիսեցիները մտածում են իրար մեջ, խոսում են և ասում են, եթե ասենք, թե Հովանեսը երկնքից էր, ապա կհարցնի, ինչու չհավատացիք նրան, իսկ Հովանեսը քարոզում էր Քրիստոսին, հետևաբար ինչու չեք հավատում ինձ։ Իսկ եթե ասենք, թե մարդկանցից էր, վախենում ենք ժողովրդից, որովհետև բոլորն էլ գիտեն, որ Հովանեսը մարգարե է։ Այլ խոսքերով, փարիսեցիները, երբ իրար հետ խոսում են, ասում են, մենք գիտենք, որ Հովանեսը երկնքից է, հետևաբար Քրիստոսը ճշմարիտ է, բայց մենք չենք կարող դա խոստովանել, բայց չենք էլ կարող հակառակը ասել, հետևաբար եկեք ասենք, թե չգիտենք։ Նրանք պատասխանում են Քրիստոսին և ասում են, չգիտենք, իսկ Հիսուս նրանց պատասխանում է, ես էլ ձեզ չեմ ասի, թե ինչ իշխանությամբ եմ գործում։ Հետևաբար Քրիստոս նրանց ասում է, ես գիտեմ, որ դուք ստում եք, ու մեկ փորձում դուք խաբել, ես գիտեմ, որ դուք ստում եք, բայց քանի որ դուք Աստծո որդուն եք խաբում, ուրեմն արժանի չեք Աստծո որդուց պատասխան լսելու։ Հովանես Մկրտիչը քարոզում էր Քրիստոսին, հետևաբար Քրիստոսի իշխանությունն ուներ։ Փարիսեցիները պայքարում էին Քրիստոսի և Հովանեսի և յուրաքանչյուր մեկի դեմ, ով Աստծո խոսքներ փոխանցում։ Ինչո՞ւ։ Ռուս հայտնի գրողներից Լև Տոլստոյն ասել է, թե մարդիկ պայքարեցին Աստծո որդու դեմ, չընդունեցին նրա աստվածությունը, որովհետև եթե ընդունեին, կնշանակեր, որ նրա խոսքը կատարյալ ճշմարտությունն է, իսկ եթե նրա խոսքը կատարյալ ճշմարտությունն է, ապա մարդիկ պիտի ընդունեն այն։ Բայց մարդիկ չցանկացան իրենց մեղքերից հրաժարվել, հետևաբար մերժեցին Աստծո որդուն ճանաչել իբրև այդպիսին։ Թե փարիսեցիները, թե այլ մարդիկ, ովքեր պայքարում էին Քրիստոսի և նրա ուսմունքի դեմ, ուղղակի չէին ցանկանում հրաժարվել մեղքերից, բայց իրականությունը երկակի է։ Մենք կամ ընդունում ենք Քրիստոսին, Աստծո որդուն, Աստծուն, և ապրում ենք ըստ նրա խոսքի, պայքարելով մեղքի դեմ և կատարելագործվելով և ի վերջո հասնելով Աստծուն, և կամ էլ պայքարում ենք Աստծո դեմ, Աստծո որդու դեմ, Քրիստոսի դեմ, և ի վերջո հասնում ենք մեր կործանմանը։ Ընտրությունը մերն է, անսալ Աստծո խոսքին և կատարելագործվել և փրկվել, թե անտեսել Աստծո խոսքը և մերժել այն և կործանվել։ Հետևաբար խելամիտ լինենք մեր խոսքերում, մեր քայլերում, մեր մտքում։